Aber ich will ihn mal glücken. Ach, ich bin schon aus dem Park. Gisile, nicht Gisile. Wo mal, wo war ich einfach? Du hast schon ein bisschen da. Ach, ich will ihn hier kaum aus der Woche. Palve mal die Krank. Ach, ich bin schon. Ach, ich bin schon. Ach, ich bin schon. Ach, ich bin schon. Ach, ich bin Ich bin nicht so gut. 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 Բայց այդ մարդը չի ուզում խաղա, չէ? Չգիտեմ, ոբշեմ գողերն ասել են, որ սաղ կամերներում էլ պտի խաղլնի։ Եթե չի խաղում, թող մի հատ կլոր գումար տուպիկ տանի, վիզարնի, չխաղա, ինչ ասեմ։ Բայց այդ տղեն չունի, չէ? Եթե վիզարնի, հետո չկարնա փագի, ճիշտ կլնի։ Չկարանա դա ֆուֆլու կմնա։ Այսինքն դու ցել ես դրել, որ այդ տղան ֆուֆլո դառնա։ Ապր դու ես գործերի մեջ արի մի խառնվի, հա։ Ու հետո գողերը քո մասին լրիվ ուրիշ բան են ասել։ Ու հետո քեզ որ դրել ես ես ռեմբոյի տեղը, ես չորս պատերի մեջ հարց չի լուծվում։ Դեմալը գաղութ կա։ Դե ուր եմ հիմա, լսի ինձի, այ մո կուչիկ։ Քան ես տեմ, պտի փողով գումար չխաղակ։ Եթե խաղում եք, մենակ զբաղմունքի համար։ Հասկացա՞ք։ Ու հետո հա, կարվողներ պտի ժիմանի։ Let's see if I can answer the card. Good. Room, let's take in Chemos, mother. So, I'm set to hangouts. Come a roomer. Cigarette, stamp, sahig. Ելեք պրագուլկի ինձեր կծխեք։ Հասկցեք սաղետ։ Իսատ։ Սի աղպեր ես կոշումը պրես խատ, սրա վերջը լավ չի լնելու։